Շատ լավ, ուրեմն խոսելու ենք կոնտենտի մասին եւ հիմնականում տեքստային կոնտենտի մասին։ Ես գիտեմ իհարկե, որ նախորդ դասերին բնականաբար ծանոթացել եք, ձեռաձեռն եք ստեղծել, նաեւ կոնտենտ եք ստեղծել այդ էջերի համար։ Հիմա ես մի հատ ընդհանուր էլի կվերադառնամ, թող մի փոքր մասին հարաբերական կրկնություն լինի, կոնտենտ մարքեթինգի մասին կխոսենք, նաեւ կխոսենք հետո բառերի մասին եւ Google-ի ու YouTube-ի մասին, համար կոնտենտ ստեղծելու մասին։ Խոսքը տեքստային կոնտենտի մասին է։ Եվ իհարկե կպատասխանեմ ձեր հարցերին, կխոսենք վաճառող տեքստերի մասին, որովհետեւ վաճառող տեքստերը կոնտենտի մեջ, այսպես ասած, մի առանձին ուղղություն կարծես լինեն, որոնք ինձ պետք է ապահովեն ձեր ապրանքների, ձեր ծառայությունների վաճառքը։ Եվ մի փոքր անդրադարձ անելով նրանք հասնենք այնտեղ, որտեղ պետք է իրական գործական աշխատանքներ անենք։ Կոնտենտը ինչ բաներ բովանդակություն, մենք արդեն գիտենք, տեքստային կոնտենտ կա, մեդիա կոնտենտ կա, որում դուք արդեն ծանոթ եք եւ ինչ-որ բաներ պատրաստել եք։ Եվ հիմնական պատկերացում կազմենք, թե ինչ բան է կոնտենտ մարքեթինգը եւ ինչի համար է։ Այ ինչի է այդքան մեծ ուշադրություն հատկացվում կոնտենտի, տեքստերի եւ ինչ է դրա համար։ Դրա միջոցով ինչ նպատակ են ուզում հասնել։ Տեսեք, երբ խոսքը գնում է տեքստերի մասին, շատ հաճախ ասում են, հա դե տեքստ է, էլի, ով է տեքստ կարդում, որ ես չգիտեմ, գուցե շատերը չեն հասկանում տեքստերի կարևորությունը, բայց իրականում կոնտենտ մարքեթինգը ամբողջ աշխարհում առանձին եւ զարգացող ուղղություն է։ Ինչու համար զարգացող, որովհետեւ ինչքան զարգանում են տեխնոլոգիաները, ինչքան զարգանում են մեր ծառայությունները, մեր ապրանքները, այնքան կարիք է լինում այդ ամեն ինչը ներկայացնելու։ Իսկ ինչպես ներկայացնենք, ներկայացման լավագույն տարբերակը դրանց մասին պատմելն է։ Ուրեմն այս պատմելն է, որ տեքստային կոնտենտի էությունն է, այսինքն մենք տեքստեր չենք գրում հենց այնպես եւ չենք գրում, որ ուղղակի տեքստ լինի։ Այդ տեքստերը պետք է նպատակը պետք է լինի ներկայացնել մեզ, մեր բիզնեսը, ներկայացնել մեր ծառայությունները, ներկայացնել մեր ապրանքները, բայց ոչ թե պարզապես ներկայացնել, այլ ներկայացնել այնպես, որ մարդիկ ուզենան գնել դա։ Պատկերացրեք, դուք գնում եք խանութ, ապրանքատեսականի շարված դարակներում, հա, եւ ուզում եք ընտրություն կատարել միևնույն ապրանքի մի քանի տեսակների միջև։ Դուք բնականաբար ուսումնասիրում եք, բայց միայն արտաքինից նայելով չեք կարողանում ընտրություն կատարել։ Ինչ եք անում դրա համար։ Կանչում եք խորհրդատուին, ասում եք, այ օրինակ սրա առավելություններն ասա, նրա առավելություններն ասա, սրա թերությունները, մյուսի թերությունները, որ կարողանաք վերջնականապես որոշում կատարել այդ երկու ապրանքի միջև։ Ու ձեզ վաճառողը խորհրդատուն պատմում է, չէ՞, տվյալ ապրանքի մասին։ Այն այդ պատմել թվային հարթակում դառնում է տեքստը։ Այսինքն այն ինչը որ մենք չենք կարող անմիջապես խոսելու միջոցով, երկխոսության միջոցով ասել մեր հաճախորդին, մենք դա ասում ենք տեքստի միջոցով։ Ու եթե մենք այնպես լավ ենք ներկայացնում ապրանքը, որ մարդիկ ցանկանում են գնել այն, դա ստացվում է, որ մենք հասնում ենք մեր մարքեթինգային նպատակին, այսինքն մենք կոնտենտ մարքեթինգ արեցինք այդ ժամանակ, պատմեցինք, այնքան լավ պատմեցինք, այնքան ճիշտ ներկայացրեցինք, որ ցանկացան մեր ապրանքը գնել կամ մեր ծառայությունից օգտվել։ Եվ այս կոնտենտ մարքեթինգը բնականաբար ունի մի քանի բաղադրիչներ։ Որոնք են բաղադրիչները, տեսեք, առաջինը բովանդակությունը, երկրորդը պլանը եւ երրորդը լսարանը։ Այս երեքի ամբողջությունից մենք սա ամբողջությունը կազմում են կոնտենտ մարքեթինգի էությունը։ Ինչու է սրանցից յուրաքանչյուրը կարևոր։ Պատկերացրեք, մենք պլան, ուզում ենք մեկ ամսվա ընթացքում մեր 3 տեսակի ապրանքը շատ լավ ներկայացնել, բայց չունենք բովանդակություն։ Եթե չունենք բովանդակություն, մեր պլանը չի աշխատի։ Պատկերացրեք, ունենք պլան, ունենք բովանդակություն, բայց չգիտենք, թե ում պետք է ներկայացնենք մեր ապրանքը։ Մենք օրինակ ինչ-որ մի ապրանք ունենք, որը
հստակ մենք ինքներս մեր համար չենք սահմանում, թե ում պետք է վաճառենք այդ ապրանքը, այսինքն չունենք լսարան, այս դեպքում էլի մեր վաճառքը չի իրականանա, որովհետև մենք չգիտենք ում պետք է վաճառենք եւ բնականաբար չգիտենք թե ոնց ներկայացնենք, որ այդ մարդիկ ապրանքը գնեն։ Այսինքն, եթե մենք որոշում ենք content marketing-ով զբաղվել, պետք է այս երեքը լավ պլանավորված լինեն։ Մեր բովանդակությունը լավ լինի, ճիշտ կազմակերպված նպատակային, մեր պլանը ճիշտ լինի, այսինքն չվերցնենք մի օր մի բան պատմենք, մյուս օր մի ուրիշ բան պատմենք, երբ ինչ պատահի։ Այն հստակ քայլերով պետք է մշակենք, թե ինչ բովանդակություն մատուցելով եւ որ լսարանին մատուցելով մենք պետք է հասնենք մեր նպատակին։ Իսկ մեր նպատակը, մարքեթինգի նպատակը ինչն է լինում, լինում է մեր ապրանքը կամ ծառայությունը վաճառելը։ Այս ամբողջ ճանապարհին մենք պետք է առաջնորդվենք այս քայլերով։ Սրանք բոլորը, այս 4 քայլը փոխկապակցված են եւ անպայման մեզ պետք է տանեն հասցնեն դեպի մեր նպատակը։ Եվ առաջին քայլը ցանկացած դեպքում ինչ ապրանք ուզում եք վաճառեք, ինչ ծառայություն ուզում եք վաճառեք, առաջինը ամենակարևորը պետք է կարողանաք ուշադրություն գրավել։ Եթե խոսում ենք սոցիալական ցանցերի մասին, մենք ունենք շատ քիչ ժամանակ, մի քանի ակնթարթ գրավելու համար։ Եթե մենք չհասցնենք հենց առաջին պահից ուշադրություն գրավել մեր նկարի տեսքով, մեր տեսահոլովակի տեսքով, մեր տեքստի տեսքով, մենք չենք կարողանա մյուս հաջորդ քայլերը ապահովել։ Այս դեպքում մեծ նշանակություն ունի նաև վիզուալ կոնտենտը։ Այո, տեքստը կարևոր է, տեքստը կարդում են, բայց առաջինը, ամենաառաջինը ուշադրություն են դարձնում նկարին, չէ՞, նկարին կամ տեսանյութին։ Եթե մեր նկարը ուշադրություն չգրավեց, մեզ պարզապես սոցիալական ցանցում թերթելու են ու անցնելու են մեր հրապարակման վրայով, անցնելու են թերթելու են գնամ։ Դրա համար այս ուշադրություն գրավելու հետ կապված հատկապես պետք է ուշադրություն դարձնել վիզուալին։ Եթե դուք պատրաստում եք օրինակ բաներներ, նկարներ եք պատրաստում գովազդային, անպայման ամենակարևոր բաները տեքստի պետք է այդ նկարի վրա չմնաք, եթե զեղչ ունեք, զեղչի մասին մեծ տառերով գրում եք։ Եթե ունեք ժամկետների սահմանափակում, մինչև ապրիլի 7-ը, մի ամսյակի ընթացքում ինչ-որ առաջարկում եք, անպայման ժամկետը ցույց տաք նկարի վրա, որը կլինի ուշադրություն գրավող առաջին դետալը, բայց դա բավական չի, երբ որ ուշադրություն գրավեցին, երբ որ սեղմեցին մեր նկարին, որ լավ տեսնեն, կամ սեղմեցին, որ տեքստը բացեն կարդան, այդ ժամանակ արդեն մեր տեքստը պետք է հետաքրքիր լինի, մեր բովանդակությունը, կամ թեկուզ դա կարող է լինել տեսանյութ։ Եթե ինչ-որ ցնցող առաջին կադր ենք դնում, կամ ինչ-որ ձայնային էֆեկտով, որ միանգամից ուշադրություն գրավի, դա դեռ բավական չի։ Եթե քլիկ արեցին նայելու, պետք է անպայման մենք հետաքրքիր ինֆորմացիա տանք, որովհետև եթե մեր ինֆորմացիան հետաքրքիր չեղավ, այն առաջին ուշադրության պահը կկորցնի իր էֆեկտը, կկորցնի ու էլի կթերթեն, կանցնեն առաջ։ Դրա համար օրինակ վիդեոների հետ կապված դուք երևի 3 վայրկյանի մասին գիտեք, որ այնտեղ ստատիստիկան ցույց է տալիս 3 վայրկյանից քիչ են նայել կամ 3 վայրկյանից շատ են նայել։ Սովորաբար ուշադրությունը մարդիկ կենտրոնացնում են առաջին մի քանի վայրկյանի վրա։ Եթե ձեզ հաջողվում է 3 վայրկյանից ավել պահել ուշադրությունը թեկուզ հույլի մեջ կլինի կամ ձեր տեքստի մեջ կլինի, դա նշանակում է դուք արդեն այս երկրորդ քայլը հաջողեցիք, հետաքրքրություն առաջացրեցիք եւ սկսեցիք 3 վայրկյանից ավել կարդալ, 3 վայրկյանից ավել դիտել։ Սա արդեն հաջողություն կարելի է համարել, որից հետո, եթե զգան, որ ձեր առաջարկը իրենց համապատասխանում է, արդեն կապի մեջ են մտնելու։ Կապի մեջ են մտնում ինչ տեսքով։ Կոմենտ են գրում, գին են հարցնում, պլյուս են գրում, չգիտեմ, կարող է նամակ գրեն, հնարավոր է եւ զանգեն, կախված ձեր
հաճախորդների, այսինքն ավելի ճիշտ է սպանում ձեր լսարանի ոչ թե հաճախորդների նախասիրություններից եւ կախված այն միջոցներից, կապի այն միջոցներից, որը դուք իրենց տրամադրում եք։ Տեսեք, եթե մենք ուշադրություն չգրավեինք, մենք հաջորդ քայլերին չէինք հասնի։ Չէին նայի, մեզ չէին գրի, պլյուս չէին դինի, ու այդպես կթերթեին կանցնեին։ Դրա համար միշտ ցանկացած դեպքում կոնտենտի մասին խոսելիս առաջին 3 վայրկյանին եւ առաջին բաղադրիչին ուշադրություն գրավելու վրա պետք շատ կենտրոնանալ։ Դա կարելի անել նաև թեստավորելու միջոցով։ Երբ որ ունեք մի բովանդակություն, դրա մի քանի տարբերակները կարող եք ստեղծել միևնույն առաջարկին եւ փորձել տեսնել, թե որ տարբերակը ավելի շատ ուշադրություն գրավեց, ուրեմն դա ավելի շատ արդյունք կապահովի ձեզ։ Եվ այսպիսի մի բան կա ընդհանրապես մարքեթինգի մեջ, որ վաճառքի ձագար է կոչվում, հնարավոր է շատերը ծանոթ լինեք այս մոդելի, ինչ է սա նշանակում, սա այն քայլերն են, տեսեք, այստեղ հատվածների են բաժանված, սա այն հատվածներն են, քայլերն են, որ մարդիկ կատարում են մինչև ձեր գնորդը դառնալը, այսինքն երբ որ մենք ինչ-որ մի ապրանք թողարկեցինք, ինչ-որ մի ծառայություն ներկայացրեցինք, գովազդը միացրեցինք ու Facebook-ը դա սկսեց բոլորին ցույց տալ, բնականաբար բոլորը չեն գալու դառնալ մեր հաճախորդը։ Դրանց մեծ մասը ինչ են անելու, պարզապես նայելու են, հետո մի քանիսը հնարավոր է զանգեն, մի քանիսը հնարավոր է հավանեն, մի քանիսը պլյուս դնեն, ձեզ հետ կապի մեջ մտնեն եւ դրանցից ավելի քիչ տոկոսը միայն հաճախորդ։ Այ այսպիսի քայլերով ենք մենք մարդկանց բերում դարձնում մեր հաճախորդը եւ սա նշանակում է, որ եթե մենք նորաստեղծ էջ ունենք, որը նոր պետք է առաջ խաղացնենք ինչ-որ թվային հարթակում, վերցնենք օրինակ Facebook-ում, սա նշանակում է, որ մենք այս ճանապարհը պետք է անցնենք, այսինքն մարդիկ, երբ որ մեր էջը տեսան, անմիջապես գնում չեն անելու։ Շատ հաճախ լինում է, որ բիզնեսի տերերը մտածում են, գովազդը միացրեցին, հիմա կզանգեն լիքը, կգրեն, պատվերներ կտան, ու գովազդը միացրել են 1 օր, 2 օր, 3 օր, բայց ոչ մի շարժ չկա, չեն զանգում, չեն գրում, չեն առնում։ Սա ինչ է նշանակում։ Նշանակում է մենք դեռ բավականաչափ ճանապարհ չենք անցել, մարդկանց այդքան չենք մոտեցրել մեզ, որ արդեն ուրեմն կոնտենտի մասին եթե խոսում ենք, կոնտենտ մարքեթինգի, մենք պետք է այդ կոնտենտի բովանդակության միջով այս ճանապարհը անցնենք մեր լսարանի հետ մեկտեղ։ Սա նշանակում է, որ մենք միանգամից մեր նորաբաց էջում չպետք է միանգամից դնենք ինչ-որ վաճառող բաներ, ասենք եկեք գնենք, չգիտեմ, ես ձեզ մոտ տեսա մեղրագործներ կային, գինեգործներ կային, միանգամից ասենք եկեք մեր գինին գնենք, չեն գա, միանգամից ասենք եկեք մեր մեղրը գնենք, չեն գա, դրա համար մենք պետք է ավելի շատ մարդկանց ընդհանուր բնույթի ինֆորմացիա ներկայացնենք, կամաց հետաքրքիր ինֆորմացիայի միջոցով բերենք հասցնենք նրանց, որ իրենք ցանկանան մեր մեղրը գնել։ Ու այս ամբողջ ընթացքում ինչ կարելի է անել, այս պահին ես կուզեմ մի փոքր ընդհատեմ համ ձեզ լսեմ, եթե հարցեր ունեք, ու այս մասը միասին հասկանանք, օրինակ, տեղադրել դուք ձեր էջերում, ինչպիսի կոնտենտ եք տեղադրել, արդյոք տեղադրել եք սկզբում ձեզ ներկայացնող, ձեր հանդեպ վստահություն ներշնչող եւ հետո մարդկանց հետաքրքրող բովանդակություն, թե միանգամից ուզում եք, որ գան ու ձեր ապրանքները գնեն։ Համեն թեստ անենք, տեսնենք ինձ ինչքանով եք լսում, շարունակեմ, թե փոխեմ մի այդ տարբերակով խոսեմ, որովհետև ստիպված մի քիչ բարձր եմ խոսում, որ լավ լսեք, չգիտեմ։ Լսում եմ, Մարիամ ջան, Հա, դե ավելի լավ որ լսվում է, այս ձագարի հետ կապված, տեսեք, ձագարը ինչու է կարևոր, հատկապես
Հատկապես նոր ստեղծված էջերի դեպքում սա կարևոր, որ մենք մեր բովանդակությամբ կամաց գանք հասնենք այն կետին, որ մարդիկ արդեն գնել մեզնից։ Օրինակ, ձեր էջերում ինչպիսի ինֆորմացիա եք տեղադրել, արդյոք պլանավորել եք ձեր ինֆորմացիան, թե ինչ բովանդակություն պետք է լինի, հետո ինչ որ նոր բան հասնենք վաճառքին, որովհետև այսօր ես նաև վաճառքի մոդելների մասին կխոսեմ, վաճառող տեքստերի մասին փորձեմ մի քիչ նաև վաճառող տեքստեր գրել։ Լավ, թող մնա վերջում այդ դեպքում, վերջում կփորձեմ ձեր էջերը մի քիչ, այսպես ասած, մոնիտորինգ անել, նայել ձեր արդեն առկա էջերը եւ դրանց վրա խորհուրդներ տալ ձեր էջերի հետ կապված։ Մի քիչ խոսեմ կոնտենտի եւ քոփիռայթինգի մասին, որովհետեւ այս կոնտենտ եւ քոփիռայթինգ երկուսը իրար հետ են հանդես գալիս, եթե խոսքը թվային հարթակների մասին է, եւ մարդիկ կան դրանք խիստ առանձնացնում են իրարից, մարդիկ կան նույնացնում են, խոսեմ դրանց տարբերությունների, նմանությունների մասին։ Տեսեք, տարածված է content writing եւ copywriting երկու տարբերակը։ Առանձին խոսենք ինչ բան են դրանք, քանի որ խոսում ենք տեքստային content-ի մասին։ Տեսեք, content writing-ը դա տեքստային բովանդակություն գրելն է, տեքստային բովանդակություն ստեղծելը հիմնականում թվային հարթակների համար, որը օգտագործվում է թվային մարքեթինգում։ Այս տեքստային կոնտենտը կարող լինի ձեր կայքում, ձեր սոցիալական ցանցում, ձեր էլեկտրոնային նամակներում, եթե դուք որոշեք, օրինակ, կոմերցիոն նամակներ ուղարկել որոշակի խմբերի։ Եթե խոսում ենք copywriting-ի մասին արդեն, տեսեք, copywriting-ը էլի տեքստային կոնտենտ է, որը էլի ստեղծվում է նույն հարթակների համար, բայց ո՞րն է տարբերությունը եւ ո՞րն է նմանությունը։ Շատ մարդիկ copywriting-ը դրանք գովազդային տեքստերն են միայն, դե կոնտենտն էլ ուղղակի տեքստ է էլի, բայց իրականում ցանկացած թվային հարթակի համար ստեղծվող տեքստ, լինի դա կայքի հոդված, թե մեր մասին էջ, ինքը պետք է լինի վաճառող։ Եթե դուք գրում եք մեր մասին էջ ձեր կայքում կամ ձեր սոցիալական հարթակում, ինչ պետք է անեք։ Միշտ պետք է խուսափեք այն ծեծված արտահայտությունից։ Մեր ընկերությունը հիմնադրվել է այսինչ թվականին, ունի այսքան աշխատակից, արտադրում է այսինչ բանը։ Դրա փոխարեն անգամ այդ մեր մասին էջը, որ շատերը ասում են, հա դե ինչ կա գրելու, որ ստանդարտ էջ է, անգամ դա պետք է լինի վաճառող։ Ինչ տարբեր պետք է պարունակի մեր մասին էջը, օրինակ, հա, եթե վերցնենք դա կոնտենտ է, պարզապես copywriting-ի հետ կապ չունի։ Մեր մասին, եթե սենց տաղտկալի գրեք, այսինչ թվականին է ստեղծվել ունի այսքան աշխատակից, ձանգրալի կլինի եւ ինքը կլինի պարզապես տեքստ, ձեզ ոչ մի օգուտ չկա։ Բայց մենք ցանկացած բան, մեր կայքի, մեր սոցիալական ցանցի, ցանկացած ինֆորմացիա կարող ենք ստեղծել այնպես, որ հետաքրքիր լինի։ Եվ այս առումով շատ հետաքրքիր է storytelling կոչվածը, որը դուք կարծում եմ լսել եք շատերը, ինչ է դա։ Դա ձեր ընկերության ստեղծման պատմությունը, որը կարելի է հետաքրքիր ձևով ներկայացնել, հա։ Ինչու օրինակ որոշեցինք այս ընկերությունը ստեղծվել։ Ինչու հետաքրքիր գաղափար կար, որ մտածեցինք, այ լավ կլինի, եթե այս բանը սենց անենք։ Հետո մեր մտածածը որոշեցինք իրականություն դարձնենք, փորձարկումներ արեցինք, ինչ-որ ճանապարհ անցանք, բարելավեցինք մեր ծառայությունը եւ հիմա ունենք ավելի կատարելագործված ծառայություն։ Այն եթե այս ձև եք ներկայացնում, սա պարզապես տեքստ չի լինում, սա արդեն լինում է նաև վաճառող տեքստ։ Եվ դրա համար ես անձամբ չեմ առանձնացնում content writing-ն ու copywriting-ը։ Եվ ընդհանրապես արտասահմանում էլ այդպես է, չնայած Հայաստանում որոշ մարդիկ ասում են, օ copywriting ուրիշ բան է, content writing ուրիշ բան է, բայց ամբողջ արտասահմանում միջազգային հարթակներում copywriting-ը
կոչվում բոլորը։ Copywriter-ը գրում է կայքի տեքստ, գրում է սոցիալական ցանցի տեքստ, որովհետև ցանկացած տեքստ ստեղծվում է որոշակի հստակ նպատակով, ոչ թե ուղղակի որպես տեքստ գրվելու համար։ Եվ ուրեմն մենք երբ որ անգամ ամենահասարակ տեքստն ենք ստեղծում, պետք է դրա մեջ վաճառքի բաղադրիչ մտցնենք բաղադրիչներ, որոնք կնպաստեն վաճառքին։ Օրինակ հետաքրքրություն կառաջացնեն մեր գործունեության հանդեպ, կնպաստեն մեր, այս մասին մի քիչ ավելի ուշ կխոսեմ, երբ որ արդեն կոնկրետ օրինակների վրա սկսենք արդեն աշխատել։ Մի խոսքով ուզում էի ասել, որ content writing-ն ու copywriting-ը իրարից առանձնացված բաներ չեն, եւ ցանկացած տեքստ, ցանկացած տեղում, որ դուք դնում եք, ինքը չպետք է լինի ուղղակի տեքստ, ինքը պետք է հետաքրքիր լինի, հետաքրքրություն առաջացնի, ուշադրություն գրավի եւ տանի դեպի հաջորդ քայլերը, որ մարդին ցանկություն ունենան ձեզ հետ կապվելու, ձեր ապրանքը ձեռք բերելու, կամ գոնե մինիմում գին հարցնելու։ Եվ այս արդեն գանք մի քիչ գործնական մասին անցնենք, երբ որ թուղթ ու գրիչը վերցնում ենք, որ պետք է գրենք ինչ-որ կոնտենտ կամ գովազդային տեքստ, մենք պետք է 3 հիմնական հարց մեզ համար պարզենք, այդ 3 հիմնական հարցը պարզելուց հետո նոր սկսենք գրել։ Չպետք է պարզապես վերցնենք, մտքովս անցավ, այս ինչ բանը գրեցի անցա առաջ։ Անպայման մենք պետք է հասկանանք, թե ում համար ենք գրում։ Ով է մեր թիրախային լսարանը, հա? Այս տեքստը ով պետք է կարդա, սա պետք է կարդան կանայք թե տղամարդիկ, բիզնեսմենները թե վարձու աշխատողները, երեխաների համար թե ուսանողների համար։ Այս բոլոր հարցերը պետք է մենք ունենանք, մեր լսարանի պատկերը, գնորդի կերպարը ունենանք, որ խոսենք արդեն իրան համապատասխան լեզվով։ Քանի որ եթե մենք դեռ չգիտենք ում համար ենք գրելու, դժվար է լինում գրելը, այսինքն կարող է գրենք, բայց մեր գրածը չհասնի տեղ, չհասնի նրան, ում պետք է հասներ։ Սրա ամենապարզ օրինակներից է այն հարցը, որ շատ հաճախ տալիս են, ասում են, այ օրինակ տեքստը եթե գրում ենք, դու դիմենք, թե դուքով դիմենք։ Կամ մեկ դուով են դիմում, մեկ դուքով։ Այս արդեն այս գնորդի կերպարը ունենալուց հետո կարող են պատասխանել դուով դիմես, թե դուքով։ Եթե դու դիմում ես քո ընկերոջը, դիմում ես քո լսարանին որպես քո հավասարի, որպես քո ընկերոջ, դուով գրի։ Բայց եթե դուք ծանրին դիմում եք ավելի, այսպես ասած, լուրջ լսարանի, ավելի բարձր աստիճան ունեցող բարձրաստիճան պաշտոնյաների կամ ավելի լուրջ կազմակերպությունների, բնականաբար ճիշտ կլինի, որ դուքով դիմեք։ Մյուս հաջորդ կարևորը, ինչ տոնով ենք գրում, այսինքն տոն, թե ինչպիսի երանգով ենք ուզում խոսել այդ մարդկանց հետ։ Սա այսպես tone of voice է կոչվում content marketing-ում, եւ այս tone of voice-ը մի քանի տարբերակներ ունի։ Ինքը կարող լինի պաշտոնական, կարող լինի լուրջ, ոչ ֆորմալ, այսինքն մի քիչ ավելի թեթև, ավելի խոսակցական, կարող է լինի ուրախ, միշտ ոգեշնչող, տրամադրող, ուրախ նոտաներով լինի, ավելի հավեսի գցող, եւ կարող լինի ուղղակի չեզոք։ Սա էլի գրելուց առաջ եւ մեր կոնտենտի բովանդակությունը պլանավորելուց առաջ պետք է այս հարցին պատասխանենք, ինչ տոնով ենք դիմելու մեր լսարանին։ Գնորդի կերպարի հետ կապված այսպիսի բան ունենք, որ հիմնական այս չափանիշներով ենք սահմանում, թե ով է մեր գնորդը։ Հիմնական չափանիշներն են սերը, տարիքային խումբը, աշխարհագրությունը, կերպարը, ինչ մասնագիտություն ունի, ինչ կենսակերպ է վարում, սպորտ ասիրում, թե ընդհակառակը, այդպես։ Եվ մյուս կարևոր բանը մտադրությունը, ինչ մտադրությամբ ենք մենք գրում, որովհետև մեր բոլոր բովանդակությունները, բոլոր տեքստերը չեն կարող միևնույն մտադրությունը ունենալ։ Եթե խոսենք այն վաճառքի ծրագրին վերադառնանք, տեսեք, եթե մենք գտնում ենք վաճառքի ծրագրի այս սկզբում, այսինքն նոր սկսել ենք մեր քայլերը,
մեր մտադրությունը չպետք է լինի վաճառքը։ Այս դեպքում մտադրությունը պետք է լինի մեր կազմակերպությունը ներկայացնելը, մեր մասին պատմելը, մեր հաջորդ մտադրությունը պետք է լինի մեր հանդեպ հետաքրքրություն առաջացնելը, հաջորդ մտադրությունը պետք է լինի մեր հանդեպ վստահություն ձևավորելը, այդ բոլոր քայլերից հետո արդեն կարող ենք համոզել, որ գա և գնի մեր ապրանքը։ Իսկ քանի դեռ չենք պատմել մեր մասին, քանի դեռ մենք իրանց հետաքրքիր չենք և մարդիկ մեզ չեն վստահում, միանգամից ասենք եկեք գնենք, սա դեռ որովհետև չեն գա գնել։ Այս երեքը նախքան գրելը միշտ պետք է սահմանենք ում համար ենք գրում, ինչ տոնով ենք գրում և ինչ մտադրությամբ ենք գրում։ Այս պահին հաստատ ես ուզում եմ մի քանից ընդմիջում անել և ձեզնից տեղեկանալ, արդյոք ունեք դուք ձեր թիրախային լսարանը, ձեր գնորդի կերպարը, ունեք թղթի վրա գրած կամ ձեր մտքում պատկերացրած, թե ում համար եք գրելու, արդյոք որոշել եք, թե ինչ տոնով եք գրելու, ընկերական եք խոսելու, թե չեզոք կամ պաշտոնական, և ինչ մտադրությամբ եք գրել կամ գրում կամ գրելու ձեր բովանդակությունը, որ этапին եք հասել։ Ասենց ես, կա ինչ-որ մեկը վրա արդեն մի կերպար։ Լսում եմ։ Ես հիմա մտածեցի ձեր բացատրած, լսում եք ինձ։ Հա։ Ես հիմա մտածեցի ու հասկացա, որ տենց պետք, բայց մինչև այդ պրոստը կոնտենտ էի դնում, ու չէի մտածում, որ տենց նեղություններ կա, բայց արդեն սխալից նկատեցի։ Շատ է, տեսեք, նույն բանը, չգիտեմ, նույն նեղերը, դուք կարող եք տարբեր լսարանների վաճառել և ամեն լսարանի համար առանձին տեքստ գրել։ Օրինակ, եթե դուք շաքարով հիվանդների համար եք վաճառում այդ նեղերը, դուք նրանց համար ուրիշ տեքստ կգրեք, քան եթե մայրիկներին եք վաճառում կամ օրինակ մեկ այլ սոցիալական խմբի եք վաճառում, չէ՞, որովհետև յուրաքանչյուրի կարիքը և սպասելիքը տարբեր է, ու պետք է գրեք հենց այն կետերը շեշտադրելով, որ իրենց է հետաքրքիր։ Օրինակ, չգիտեմ ճիշտ եմ ասում, թե չէ, բայց լսել եմ, որ շաքարով հիվանդների ինչ-որ կարելի է մեղր, բայց պետք է շատ մաքուր մեղր լինի։ Եթե ունեք նման մեղր, կարող եք թիրախավորել հենց այդ հիվանդներին, օրինակ, ովքեր կարիք ունեն մաքուր լրիվ անարատ 100%-անոց մեղրի։ Այս չգիտեմ հաստատում ճիշտ եմ ասում, թե չէ, ուղղակի լսածների հիման վրա։ Կամ նույն ապրանքը, նույն գինին։ Գինին վաճառում եք, դուք դա կարող եք վաճառել տարբեր սոցիալական խմբերի, ասում եք, չէ, օրինակ հիմա կարող եք ասել, դե գինի է, բոլորին էլ պետք է, բոլորն էլ առնում են, բայց տարբեր են մարդիկ, տարբեր նպատակներով են առնում, և տարբեր մարդկանց դիմելիս կարող են տարբեր թիրախավորում անել, տարբեր ձևով ներկայացնել տեքստը։ Մեկին դա կարող եք որպես էլի բուժիչ կենսատու ինչ-որ նման բան ներկայացնել։ Մեկ ուրիշին կարող եք վաճառել օրինակ որպես նվեր, հա, եթե ուզում եք ինչ-որ տեղ գնալ, չգիտեմ, նվիրեք հայկական գինի, նվեր վերցրեք ձեզ հետ հայկական գինի և այլն, կամ այդ հայկականի վրա շեշտադրում անել, սփյուռքահայերին թիրախավորելը, որովհետև նրանց համար ամեն ինչը հայկական շատ հենց ավելի օրիգինալ և ավելի հետաքրքիր ու ցանկալի է։ Եվ այդ նույն գինին նաև կարող եք հիմա զավակի համար վաճառել, չէ՞, բայց արդեն ձեր տեքստի մեջ ձեր մտադրությունն ու ձեր բնորդի կերպարը ուրիշ է լինում 3 տարբեր դեպքեր, մի դեպքում սփյուռքահայ, մի դեպքում
ինչ որտեղ գնալ պատրաստվող մեկին, որի կարող է որպես մի վերվաճառել, մեկ այլ դեպքում արդեն որպես զատիկին պարտադիր ձեր սեղանի անբաժան բաղադրիչը պետք է լինի, այսինքն նույն բանը տարբեր մտադրություններով եւ տարբեր խմբերի վաճառելու համար մենք պետք է տարբեր մոտեցում ցուցաբերենք, ոչ թե միշտ միևնույն մոտեցումը։ Կան էլի մարդիկ, որ այս ուսումնասիրել կամ հենց հիմա ուզում են անել իրենց գնորդի կերպարը, իրենց ձայնի տոնը եւ իրենց մտադրությունը սահմանելու համար։ Լավ, այսպեսի հարց տամ։ Դուք ունեք ձեր ձայնի տոն, այսինքն ինչ լեզվով եք խոսում ձեր լսարանի հետ, սա էլ է շատ հետաքրքիր բան։ Որ մեկ սենց չխոսենք, մեկն ենք, ձեր բրենդի տոնը պետք է որոշեք։ Իմ բրենդը, օրինակ, պանորամա ծաղկաձոր կա, չէ՞, մի հատ ռեստորանին է, եթե նայեք իրենց SMM-ը, ինչ տոնով են խոսում։ Խիստ ընկերական, միայն ժամանցային կատակային ոճով են խոսում իրենց լսարանի հետ։ Եվ դա նաև ինչ-որ համարձակություն է, որովհետև ոչ բոլորներ այդքան համարձակ լինում, որ անընդհատ մեմերով խոսեն իրենց լսարանի հետ։ Մարդիկ կան ավելի լուրջ նպատակներով են խոսում եւ ավելի լուրջ ձայնի տոն վերցնելով։ Մի հարց կարելի է, չէ՞, Մարիամ ջան։ Լսում եմ։ Ուզում եմ իմանալ, եթե օրինակ գրառում է կատարողը անում է գրառումը լսարանի համար։ Կարդացողը մի հոգի առանձին մի հոգի է կարդում։ Ուզում եմ հասկանալ ճիշտը ո՞րն է, որ ընդհանուր հոգնակի ձևով դիմեն, թե եզակի դույով դիմեն։ Այս դրա մասին է խոսքը։ Տեսեք, մենք պաշտոնական ենք դիմում լսարանին, սենց է, եթե դուք ինչ-որ մի բան գրառում եք, իհարկե դրանք մեծ թվով մարդիկ են չէ կարդում։ Բոլորը նույն կատեգորիայի մարդիկ չեն կարդում, բայց եթե դուք սահմանում եք, թե ովքեր են ձեր հիմնական թիրախ, այսինքն ում համար եք դուք աշխատում, այսպես ասած, ում եք փորձում վաճառել ձեր ապրանքը, դրանից ելնելով, եթե դուք վաճառում եք ձեր ապրանքը, չգիտեմ, քաղաքական գործիչների, պաշտոնյաների, դեսպանատան աշխատողների, եթե նրանց եք որպես ձեր հիմնական գնորդ թիրախավորել, բնականաբար դուք նրանց հետ դուքով կխոսեք։ Բայց եթե օրինակ ձեր ապրանքը այնպիսին է, ասենք թե ինչ-որ ականջակալներ է լույսերով, ստեղծում ես լույս համարվում, բան ինչ-որ սենսիտիվիզմից ջահելական բաներ, ու այս ջահելական բաները վաճառում եք ում։ Արդեն սա երիտասարդներին եք վաճառելու, չէ՞ չեք գնալու պաշտոնյաներին թիրախավորեք։ Հարցը պաշտոնականի մասին չէ, կոնկրետ նկատի մի հոգու են գրում գրառումը, թե հասկացա, չէ, միևնույն է, որ գրառումը, եթե դուք անձնական նամակ չեք գրում, դա մի քանի հոգի են կարդում։ Ու այս Կարծում ճիշտ կլինի, որ գրառման մեջ արդեն երբ որ մի քանի հոգու մասին են գրում, ենթադրենք դուք եք օգտագործում, արդեն այդ դուքը չեն կարող մեծատարով էլի գրենք, որովհետև մի հոգու չի բաց։ Եթե անձնական նամակ եք գրում, մի հոգուն եք դիմում հոգնակիով, դուքը մեծատար գրեք։ Եթե դուք գրում եք որը մի քանի հազար հոգի են կարդալու եւ իրանք դուք են, բնականաբար դուքը փոքրատարով եք գրում եւ դուքով եք դիմում։ Բայց մի ուրիշ նրբություն կա, եթե դու լսարանի դիմում ես դույով, դու իրենց մոտ առաջացնում ես ավելի հարազատության զգացողություն եւ այնպիսի զգացողություն, որ դու հենց իրենց համար ես անում, ինչ անում ես հենց իմ համար ես անում։ Եթե դու ինձ դիմում ես դույով, կապ չունի, որ ես մեկն եմ 1000 մարդուց, ով որ կարդում է։ Այսինքն, եթե ուզում ես ավելի անմիջական, ավելի մտերմիկ ոճով դիմել քո լսարանին, քո այդ բազմահազարանոց մարդկանց, միևնույն է դու կարաս դույով դիմես եւ յուրաքանչյուրը կարդալուց ինքը կզգա, որ ինքը ոչ թե պարզապես մեկն է մի քանի հազարից, այլ դու հենց իրան ես դիմում ու հենց իրան ես առաջարկում այս լավը։ Հա, հենց իմ հարցումը դրանում է ընդհանուր ստատիստիկայով, էլի, ուզում եմ հասկանամ ավելի արդյունավետ ո՞նց է լինում ճիշտ էլի գրառումը։ Համար ասեցի, որ նաև կախված քո լսարանից։ Եթե ինչ-որ լուրջ մարդկանց դու դույով դիմես, կասի, այսօր ես դու, ես քեզ ինչ դու, իմ հետ դույով խոսի։ Բայց եթե ավելի թեթև լսարանով ես դիմում, ավելի մտերմիկ տոնով ես դիմում, արդեն դույով գրի։
Սա կախված է քո նաև ձայնի տոնից, որ դու խոսում ես, ում հետ ես խոսում, եւ ինչ տոնով ես խոսում, եւ ինչ մտադրությամբ։ Օրինակ կարող ենք հենց ձեր էջը վերցնել, ձեր տեքստերը վերցնել, տեսնենք ինչ ձեր ում համար եք գրում, դուք օրինակ ձեր ինչ ապրանք է եւ ում համար եք գրում։ Հիմա օրինակ գինիա ես մեկ ընդհանուր եմ հայտարարում, դիմում եմ բոլորին, էլի, ինչ որ մեկին չեմ գրում, դրա համար հարցս այդ է, դուքով չեմ մեծատառով չեմ գրում, էլի։ Գինիների դեպքում կարելի է նաև դուով դիմել, եթե դու ինչ-որ հատուկ առաջարկ ունես, ուզում ես ավելի մտերմիկ դիմել, օրինակ դու հաստատ կգնահատես այս գինին, եթե սիրում ես չգիտեմ այդ գինի տեսակների, բաղադրության, ներգործության մասին ինչ-որ հետաքրքիր բանի հետ կապելու, կարելի է նաև դուով դիմել։ Ուղղակի պետք է այս ոճը մի հատ ընդհանուր սկզբանե մշակել ու այդ ոճին համապատասխան շարունակել ընթացքը։ Օրինակ, ով է լսարանը, ունեք լսարան ձեր համար։ Հստակ ձևակերպած նրանց հիմնական ովքեր որ գնահատում են հայրենականը մշակութային արժեք որպես նաև բնականաբար չափահաս գինեներ մեծ է որ բնական գինիների սիրահարել։ Դե հայկական գինիներ հայրենական վրա ենք շեշտը դնում, բայց այնուամենայնիվ վաճառքը անելիս, այ օրինակ եթե գովազդ միացնեք, դուք կարող եք այս նույն գինի մի քանի տարբերակով տարբեր մարդկանց վաճառել։ Եվ այս դեպքում արդեն կարող եք մեկին դուով դիմել, եթե ինչ-որ անհատականացված բան եք աչարկել։ Դուք գիտեք, որ գովազդների մեջ կա այդ dark post կոչվածը, երբ որ ձեր էջում չի երևի, բայց անմիջապես այդ post-ը սարքում եք ու գովազդ եք միացնում։ Օրինակ, եթե ամբողջ էջում դուքով եք դիմել ձեր լսարանին, բայց ունեք հատուկ առաջարկ, որ ուզում եք սենց ավելի մտերմիկ լսարանի դիմել ու ավելի անմիջական դիմել, կարելի է այդ տեքստը դուով դիմել ու միացնել այն լսարանին, որ ավելի անմիջական եք համարում, ու այն լսարանին, որը որ չի եղնի, եթե իրան դուով դիմեք։ Ասենք երիտասարդները չեն ուզում, ընդհակառակը իրանց համար այդ դուքը տենց մի քիչ շատ ֆորմալ է լինում, իրանց ավելի հարազատ է, երբ որ դուով ես դիմում, ինչ-որ հետաքրքիր բան ես առաջարկում։ Դրա համար, երբ որ մարքեթինգային ինչ-որ արշավ եք պլանավորում, այսինքն ուզում եք այս ինչ բան վաճառել, դու կարող եք այդ նույն բանը մի քանի տարբեր խմբերի վաճառել, մի քանի տարբեր ձևակերպումներով, ու դուք էլ արդեն այդ ժամանակ որոշեք։ Այսինքն, լավ։ Եկեք շարունակեմ, հա, եթե մյուսները էլի հարցեր չունեն, կամ եթե կան մարդիկ, որ կուզեն իրենց արդեն եղած էջերի վրա ինչ-որ սենց վերլուծություն անենք, խորհուրդներ տանք, խնդրեմ կարող եք չաթում ուղարկել ու քննարկենք ավելի գործնական ձեր էջերի վրա։ Եվ մտադրության հետ կապված քիչ խոսեցի, ոնց որ տեղեկացնել, բացատրել, համոզել, պատմել։ Բնականաբար տեղեկացնելու դեպքում մենք շատ ինչ-որ ջանքեր չենք գործադրում, պարզապես պատմում ենք, բայց եթե մենք պետք է համոզենք, որ գնում կատարեն, մենք արդեն ուրիշ տեխնիկաներ պետք է օգտագործենք, որը որ խոսենք մեր վաճառող տեքստերի մասին բաժնում։ Ահա, ես ստեղծել գնորդի կերպար, որոշել ձայներանք, որոշել մտադրություն։ Ես մի քանի րոպե ժամանակ, հա, 6-ից 5 պակաս, մինչև ժամը 5-ը, մինչև ժամը 6-ը, մի քանի րոպե ժամանակ, խնդրում եմ այս 5 րոպեին, փորձեք ձեր գնորդի կերպարը սահմանել, ձեր ձայներանգը, ձեր բրենդի սահմանել, օրինակ դուք ինչ լեզվով եք խոսում, կամ ինչ լեզվով կուզեիք խոսել, և թե ինչ մտադրությամբ եք սովորաբար մինչև այս պահը կատարել ձեր տեքստերը, գրել եք տեքստեր, բնական է, ինչ նպատակով եք գրել եք տեքստերը, ինչ խնդիր եք ուզել լուծել այդ տեքստերով։ Պատրաստ եք, ընկերներ։ Ովքեր որ ավելի պասիվ են, ովքեր որ դեռ չեն խոսել, թերեզային Արցախի լսեցինք, ինչ-որ բաներ խոսեցինք, ես կուզեմ, որ մյուսներն էլ, ովքեր մինչև այս պահը ավելի լուր են եղել, այս առաջադրանքը փորձեն իրանք ավելի
այս անգամ իրան խոսել ավելի շատ։ Եվ եթե օգնելու կարիք կա, որ օգնեմ ձեզ գնորդի կերպարը կամ ձայներանգը որոշելու հարցում, կամ գուցե մարդիկ կան, ովքեր արդեն ունեն իրենց գնորդի կերպարը, գիտեն ում են վաճառելու։ Սպասեմ ձեզ, կան մարդիկ, որ արդեն պատրաստ ունեն, ուզում եմ մի քանիսի, գոնե մի քանիսին լսել իրենց գնորդի կերպարի, իրենց ձայներանգի հետ կապված։ Ես կարող եմ խոսել գնորդի կերպարից։ Ունեք դուք, շատ լավ։ Մեր մեղվապետն է։ Գնորդները։ Սենց սեգմենտների են բաժանել, երկու սեգմենտի, ու առաջին սեգմենտի մեջ ներառել եմ միջին տարիքի կանանց, ովքեր հոգում են իրենց տանը մեղրի առկայությունը, ուզում են նաև պատրաստել ինչ-որ թխվածքներ, ուտելիքներ, որոնց մեջ կօգտագործել, նաև ովքեր սենց հազած կրթված են ու գիտակցում են մեղրի օգտակարությունը։ Առողջ ապրելակերպիկ են սիրահար են, որ առողջ սնունդ օգտագործեն։ Շատ լավ, իսկ երկուսին դուք նույն ձայներանգով եք դիմելու, թե տարբեր տոնով եք դիմելու օրինակ։ Չէ, տենց միջին էլի, ոչ շատ սպաշտոնական, ոչ էլ կարելի ասել, ոչ էլ մորային, ինչ-որ միջին։ Հասկանում եմ։ Ես այդ տնային տնտեսուհիներին, ովքեր թափել են սիրուն թխնուղեղներ են պատրաստում, օրինակ ես իրենց հնարավոր է դուրս դիմեի, ավելի մտերմիկ, իսկ մնացածին, ովքեր որ այսպես ավելի ինտելեկտուալ աշխատանքով են զբաղված, ավելի հոգում են իրենց առողջության համար գիտական տեսանկյունից, իրենց հետ կարելի է չեզոք ոճով խոսել, չեմ ասում պաշտոնական, պաշտոնականը նաև բանողանում շատ դեպքերում, մեղրի դեպքում չարժի պաշտոնական խոսել, իրենց հետ կարելի է չեզոք ոճով խոսել, որովհետև մտերմիկը գուցե չանցնի, այդքան ոնց համար խորթվա գիտեք, ովքեր որ սնունդ են պատրաստում տնտեսուհիները, ֆուդբլոգերները, իրենք ավելի անմիջական են, սիրում են անմիջականություն, իրենց հետ կարելի է մտերմիկ ոճով խոսել։ Իսկ մտադրությունը, օրինակ, երկու լսարաններին ինչ տեքստերը ինչ մտադրությամբ եք մատուցում, կարծում եմ մտադրությունն տարբեր կլինի։ Որպես մի առանձին սեգմենտը մի քիչ ավելի երիտասարդ տարիքի, այս դեպքում եւ տղաների եւ աղջիկների, ովքեր կարևորում են սենց ասած առողջ ապրելակերպը, առողջ սննդակարգը, ու որպես այդ արհեստական շաքարի փոխարինիչ։ Որպես փոխարին, շաքարի փոխարինիչ։ Մտադրությունը կլինի խորհուրդ տալ։ Հա, իրենց դեպքում արդեն այդ երիտասարդների դեպքում ավելի դույով տարբերակը, որ մի քիչ ավելի մտերիմ ինչ-որ խորհուրդ։ Այո, կարող երիտասարդներին նախընտրելի է հիմնականում դույով դիմելը, ավելի մտերմիկ ստացվում, ավելի անմիջական եւ մի տեսակ ջերմացնում է ձեզ ու ձեր հաճախորդին ավելի մոտեցնում է իրար, դա երիտասարդների դեպքում։ Բայց մտադրության դեպքում դուք կարող եք միանգամից չվաճառել, էլի, ձեր մտադրությունը դրի ձեր տեքստերի մեղրը ներկայացնել որպես այն շաքարի փոխարինիչ, մեղրը ներկայացնել որպես բնական սնունդ, մեղրը ներկայացնել որպես առողջության պայման ինչ-որ բան, կամ մեղրով բաղադրատոմսեր ներկայացնել նաև ինչ-որ կերակրատեսակներ, չգիտեմ, աղցաններ կարող է լինի, որ մեղրով լինեն, սա արդեն ինչ կլինի, ձեր մտադրությունը կլինի ոչ թե իրանց ասել վաճառեք, կամ համոզել, կամ չգիտեմ ինչ, այդ ձեր մտադրությունը եթե բաղադրատոմսեր
Դրի հետաքրքրություն առաջացնելը, որի արդյունքում իրենք կցանկանան փորձել մի հատ իրանք պատրաստեն դա, ինչու՞ չէ, ընդհանրապես անել ավելի մի քիչ սենց ասած տաքացնել, հետո նոր վաճառել, միանգամից չվաճառել։ Այո, այդ հետաքրքրություն առաջացնել, վստահություն ձեռք բերել, որ վստահեն ձեզ, հետաքրքրվեն ձեր ապրանքով, նոր հետո գան առնեն։ Առանց դրա միանգամից չեն առնի կամ կառնեն, բայց շատ քչերը։ Իսկ երբ որ ձեր լսարանի հետ կապ եք պահում, որ տվեցիք բանականոց ներկայացրեցիք, հետաքրքրություն առաջացրեցիք, ինչ որ հետաքրքիր, օրինակ, չգիտեմ, մարդիկ կամ խոցում հենց մեղրի հետ կապված է, ինչպես տարբերել բնական մեղրը արտիստական մեղրից, ինչ-որ հետաքրքիր նաև փորձեր եք ցույց տալիս, սա ձեր լսարանի տաքացնելն է, որ տաքացրեցիք, ցույց տվեցիք, վստահություն ձեռք բերեցիք նաև, որ ձեր առաջարկածը բնական է։ Ու արդեն հետո ասում է արդեն ամենքին դեսնից, այսպես։ Մոքրել լսեն գեներ, որ գնորդի կերպար, հստակ մտածություն, հստակ ձայներանք, կամ ով չունի և ուզի, որ օգնենք իրան դա ձևակերպելու գործում։ Հստակ ինչ ենք լսել, Նարա Արմիդա Կուզեմ որ ձևակերպեմ։ Բայց ինքնին միասին կրտվում է ձենը անընդհատ, շատ վատ է լսվում։ Ներող եղեք, ուղղակի չգիտեմ, իրոք չգիտեմ ինչ անեմ, որ լավացնեմ։ Ես ձեզ լավ եմ լսում, կներեք, որ իմ լավ չի լսում, ես իրոք չգիտեմ ինչ անեմ, որ ավելի լավ լսեք։ Հա, լսում եմ։ Ուզում ենք սկսել հետևյալ։ Մի քանի սենտիմետր։ Կներեք։ Ինչպես։ Ասում եմ գնորդի կերպար եթե սահմանում ենք, ընդհանուր կերպար ենք սահմանում, բայց հնարավոր է մեր լսարանը սեգմենտավոր ենք, ինչպես Լուսինեն ասաց, ես երկու սեգմենտի համար եմ աշխատում, մեկը տնտեսուհիներն են, մյուսը առողջ ապրելակերպ նախատողները։ Դուք էլ հնարավոր է ձեր ապրանքի համար ունենաք մի քանի սեգմենտավորված, այսինքն մի քանի հատվածների բաժանված առանձին խմբեր, որպես տարբեր գնորդներ։ Ու ամեն մի գնորդին իր առանձնահատկությունների հիման վրա առանձին կոնտենտ մատուցել։ Հա, այդ երկու սեգմենտավորումը նենցա որ մեզ մոտ էլ է այդպես, ես կուզենայի ավելացնել բանը, հրուշակագործները, ասենք թխվածքներ պատրաստելու համար կարող են մեզանից վերցնել մեղր։ Հետո շաքարային դիաբետիկները ինչպես նաև Ուրեմն ես ճիշտ էի, որ շաքար ունեցողներին բնական մեղրը կարելի է։ Բնական մեղր կարելի է, այո։ Հա, այդպես, հետո մենք որոշել ենք մեր կոնտենտ այսպիսի բանով սկսել փուլից, ասենք ներկայացնել, որ մենք Արցախում ունենք մոտ 10 տարվա փորձ, հիմա տեղափոխվել ենք Հայաստան, այս 1 տարվա ընթացքում ստացել ենք գիտելիքներ, վերապատրաստվել ենք եւ ստացել ենք մեղվաբույծի որակավորում եւ մոտ օրերս պետք է ասենք ձեռք բերենք մեղվա ընտանիքներ մոտ 10 հատ եւ դրանով արդեն սկսենք, ինչպես նաեւ մեր ընտանեկան sense բիզնեսը լինելու մենք ընդգրկելու ենք նաեւ մեր փոքրիկ աղջնակին, ասենք ինչ որ վիդեոներ նկարելու կամ խոսելու համար դա երևի առանձնահատկություն կլինի, մենք այդպես ենք դիտում։ Շատ լավ կլինի։ Եթե դուք մարդկանց ցույց եք տալիս, որ դուք այդ տեսեք աշխատող ընտանիքը, ընտանեկան բիզնես ընտանեկանը միշտ մարդկանց մոտ ստեղծում է ավելի հուսալի տպավորություն, հա, որ այս մարդիկ իրանք ընտանիք որ իրանց համար կանեին, անում են ինչ-որ չգիտեմ, բարդակություններ չեն անում ավելի ընտանեկան, ավելի ջերմ, այսինքն ավելի հուսալի, ավելի վստահելի ու նաև ցույց տակ, այդ տեսանյութերով ցույց տակ, թե
ինչ փաստացի ցույց տաք, ինչ եք անում, ինչով եք զբաղվում։ Տեսանյութերը ձեր դեպքում էլ շատ կարևոր ունեն, այսինքն այդ տեսանյութից նաև տեքստը պետք է ունենա, բայց տեսանյութը շատ կարևոր է ցույց տալու համար փաստացի, որ փեթակներն են, մեղուներն են, ոնց են իրանց խնամում, այդ բոլորի մասին ավելի հետաքրքիր ինֆորմացիա տալու, որը ավելի կջերմացնի ձեր լսարանին, ավելի վստահության զգացում կառաջացնի, որ տեսնեն, այս մարդիկ դրանց աշխատում են բնության գրքում, մեղուների խնամում են, մեղուները գնուց արագներից փոշի են հավաքում վերում, այս ամեն ինչը բնական է։ Այո, հա, տեքստերի պահով երևի հայերեն գրական, ռուսերեն եւ անգլերեն կգրենք, ճիշտ այսպես հայերենով ենք գրել, մի քանի հրապարակում ունենք մենակ հայերենով, բայց երևի կաշխատենք եւ արդեն 3 լեզուներով կներկայացնենք։ Իսկ ձեր հրապարակը օրինակ ինչ մտադրությամբ եք արել, ինչի մասին եք գրել մինչև հիմա։ Դեռևս երևի ինֆորմատիվ, հա, ասենք մեղուների գործունեությունից կամ այսօր ծաղկափոշու մասի հրապարակում արեցինք, մեղրի տեսակներից, այդպիսի։ Ես կնայեմ, եթե ինչ-որ կարիքներ կլինի ինչ-որ բան հուշելու, նաև ձեջերի վրա կնայեմ կհուշեմ։ Լավ, ուղղակի մենք դեռ բան չունենք, տենց չենք ուզում դոստուպը բացենք, չունենք գործունեություն։ Այդ դեպքում գիտեք ինչ են անում ընկերներ, շատերը բիզ սկսել ու շատ խոշոր ընկերություններ, խոշոր բիզնես են սկսել, բայց դեռ օրինակ իրենց այդ գործունեությունը սկսելու են բացել օրինակ 2 տարի հետո, հա, բայց երբ որ սպասեք 2 տարի հետո նոր սկսեք Երևան ձեզ ցույց տան, դուք այս 2 տարին կկորցնեք։ Դրա համար ինչ են անում շատերը, այ հենց այդ հետաքրքիր ինֆորմացիայով դեռ չեք վաճառում։ Այդ լավ ինֆորմացիա տեղադրեք մեղուների մասին, մեղրի մասին, բուզիչ հատկությունները, մեղրով բաղադրատոմսեր, դուք այդ ինֆորմացիայի միջոցով հավաքեք լսարան, հետևորդներ ձեռք բերեք, հիմա եթե լիցենզիա չունեք վաճառելու, բայց դուք հետևորդներ ձեռք կբերեք, այդ ժամանակահատվածը չեք կորցնի մինչև լիցենզիա ստանալը։ Եթե սպասեք լիցենզիա ստանալուց հետո, ինչա՞։ Եթե սպասեք լիցենզիա ստանալու ու սկսեք էջը ակտիվացնել, դուք այդ ժամանակահատվածը կկորցնեք։ Դուք հիմա կապված այդ մտությունը տեղեկացնելու եւ լսարան հավաքելու մտադրությամբ դուք հիմա հետաքրքիր ինֆորմացիա տեղադրեք այդ մերդին առնչով, մի ասեք եկեք մեր մերդը առեք, բայց լավ ինֆորմացիա տեղադրեք, որ մարդիկ տեսնեն, հավանեն գան ձեր էջի հետևում դառնան, դուք դա կշահեք մինչև այն պահը, որ արդեն կարողանաք վաճառել։ Նույնը նաեւ գինիների դեպքում, չէ՞, լիցենզիա չունեին դեռ չեն կարող վաճառել, բայց այս ընթացքում կարելի է ոչ միայն գինի մասին, գինի գործության պատմության հետ կապված, այդ մտքերի հետ կապված, որոնցից որ գինի են պատրաստում։ Ես օրինակ մի գինեգործ գործընկերին ինք ասում էր, որ նույնիսկ նույն խաղողի տեսակը, բայց տարբեր դաշտերում մատչեցված, արդյունքում տարբեր համի գինի է տալիս։ Այսինքն այս ինչ-որ հետաքրքիր sense բաներ կարելի է պատմել մարդկանց ու նշել, որ օրինակ մեր դեպքում մենք ընտրել ենք ամենաբաստավոր վայրում աճած խաղողը, որից ամենահամով գինի է ստացվում, հա, նույն խաղողը տարբեր դաշտում աճած տարբեր համի գինի է տալիս։ Այսինքն այս տիպի հետաքրքիր գրավիչ եւ նաեւ առավելություններ ցուցադրող ինֆորմացիա տեղադրեք, թող լսարանը գա ձեզ հավանի, ձեզ ճանաչի, մի քիչ տաքանա, մինչև որ կհասնի այն պահը, որ արդեն կարող եք վաճառել։ Իսկ այդ ընթացքում դուք լսարան կհավաքեք։ Նույնիսկ կարող եք հիմա եթե էջը ձևավորված է, այդ հետաքրքիր ինֆորմացիայի վրա գովազդ միացնել նույնիսկ։ Կան ինֆորմացիան կարդան հետևորդներ հավաքվեն։ Ինչեւ որ կհասնի արդեն վաճառքի պահը։ Լավ, շնորհակալություն։ Ես ճիշտ սխալ արտահայտվեցի, ոչ թե փակ է խումբը, այլ չենք տարածել դեռևս տենց հետևորդներ չունենք։ Հա, ուզում ենք միանգամից հենց մեղվա ընտանիքները ձեռք բերենք, դրանից սկսենք։ Ես նկատի ունեի չաթում, որ գրեք, չենք տարածում ենք մեր փոքր խմբով ենք
Ամենը, բայց խնդիր չկա։ Լավ, մենք լսենք, տեսնենք հնարավորինս մոտ ոնց է գործերը եւ ինչով կարող ենք օգտակար լինել կոնտենտի հետ կապված։ Երևի լավ չի լսում μας։ Էլնարա, Ինձ լսում եք։ Լսվում է շատ լավ, լսվում է Էլնարա ջան։ Արիամ դու լսում ես իրան։ Ինձ լսում եք դուք։ Այո, Էլնարա ջան։ Դուք Մարիամին չեք լսում, ոնց հասկացա, հա։ Չէ, չեմ լսում։ Ինձ լսում եք։ Ես հիմա ձեզ շատ լավ լսում եմ, ինձ թվում է մյուսներն էլ են լավ լսում։ Ես էլ եմ լսում։ Հա։ Ես բոլորի ձայնը շատ լավ լսում եմ։ Շնորհ ժողովուրդ կներեք։ Երևի մի բան անջատվել էի։ Այո։ Հիմա լսում եք Էլնարա ջան Մարիամին։ Հա, լսում եմ։ Հա, եթե ինչ-որ բաներ ունեք, որ կարող ենք օգնել քննարկել, միասին մտածել, ասեք, շարունակենք։ Կամ եթե ամեն ինչ նորմալ ասեք։ Գնորդի կերպար։ Ինչ եք վաճառում։ Դեռ չեմ վաճառում, թռչնաբուծություն եմ, բայց դե նոր եմ սկսում, չունեմ տենց վաճառքի։ Ահա։ Իսկ դուք օրինակ մտածում եք, ովքեր պետքա գնեն ձեր ապրանքը, ձեր այդ թռչնամիսադուя։ Դուք էլ կարող եք սեգմենտավորել, գիտեք, մեկը կարող եք սեգմենտավորել օրինակ մայրիկին, որ իրենց ընտանիքի համար ձեռք բերեն, չգիտեմ, բնական կերով սնված, ավելի առողջ, ավելի թարմ թռչնամիս կլինի հաղթի մի քանի սեգմենտի կարող եք, մյուսը կարող եք օրինակ առողջ ապրելակերպի սիրահարներին կարող եք թիրախավորել մեկը որպես որ հավի միսը դիետիկ, չգիտեմ, այդպես է հետաքրքիր բաներով, այսինքն կարող եք դուք ունենաք մի քանի գնորդի, երկու հիմնական գնորդի կերպար, ու երկուսին էլ առանձին լեզվով գրեք, այսինքն երկուսին համար առանձին տեքստ սրան այս ձևի ինֆորմացիա տակ, նրան այն ձևի ինֆորմացիա տակ, այս լավ չի, որ չեք լսում, չգիտեմ ինչ անեմ։ Ինձ լսում եմ։ Ես լսում եմ։ Էլնարա լսում եմ, ես։ Այո, Մարիամ ջան, լսում ես, ուղղակի ինձ թվում է Էլնարան էլ ես երևի լսում։ Էլնարա ջան, չեք լսում Մարիամին դուք։ Կարող է իրակապատել չի դրա համար։ Լավ, եկեք ես շարունակեմ, հա։ Էլնարա ջան, ուզում եք անջատվեք, նորից միացեք, փորձենք կարողա ուղղվի ինչ-որ բան։ Ես չեմ լսում ոչ մեկին։ Ես ձեզ լսում եմ։ Նա չափին գրի կամպանալի։ Նա ինքը չի լսում, իր մոտից է, սկան նորից միանը։ Լավ, եկեք մի քիչ էլ հենց SMM-ի մասին խոսեմ, քանի որ մենք SMM-ով ենք զբաղվում, այս պահին դուք SMM դասընթացի շրջանակներում եք, SMM կոնտենտի առանձնահատկությունների մասին, ինչպիսի տեքստեր հրապարակել սոցիալական ցանցերում։ Կներես էլի, ես մի հատ ստոպ նորից միացնենք, հա, այդ մասը։ Հա, որ մասը։ Այդ SMM-ի մասը։